Հոկտեմբերի 6-ին մայր Աթոռ Սուրբ Էջմիածին այցելեցին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը և Ֆրանսիայի Հանրապետության նախագահ Նիկոլաս Սարկոզին։ Բարձրաստիճան հյուրերին դիմավորեց ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը։ Վեհապար հայրապետը ողջունելով նախագահների այցը համայն հայության հոգևոր կենտրոն կողմնակցություն հայտնեց երկու դարավոր բարեկամ երկրների եւ ժողովուրդների միջև ամենաբարձր մակարդակի հարաբերությունների համար։ Անդրադառնալով երկու ժողովուրդների պատմական կապերին, վեհապար հայրապետն ընդգծեց հայ ժողովրդի հանդեպ Ֆրանսիայի ժողովրդի եղբայրական սերն ու ջերմությունը, ինչի ականատեսն է եղել Ֆրանսիա կատարած հովապետական այցերի ընթացքում։ Հայոց հայրապետն ընդգծեց նաև Ֆրանսիայի իշխանությունների հոգատար վերաբերմունքը ֆրանսաբնակ հայորդիների նկատմամբ։ Նա գնահատեց այն զորակցությունը, որ ցուցաբերում է Ֆրանսիան ցեղասպանության դատապարտման և Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացներին։ Ֆրանսիայի նախագահ ուրախություն հայտնելով հանդիպման առիթով ընդգծեց հայ եկեղեցու և նրա հովապետերի դերը հայ ազգի ինքնության և միասնության պահպանման գործում։ Նախագահն իր հարգանքը հայտնեց հայ եկեղեցուն և կաթողիկոսին և հաջողություններ մաղթեց կարևոր առաքելության իրագործման մեջ։ Հանդիպման ավարտին հայոց հայրապետի առաջնորդությամբ Ֆրանսիայի և Հայաստանի նախագահներն այցելեցին մայր տաճար, եղան մայր Աթոռի թանգարանում, ուր նրանց ներկայացվեցին հայ եկեղեցու և հայ ժողովրդի նվիրական սրբությունները։